50-ից ավելի դասախոսներ եւ ուսանողներ ԵՊՀ ռեկտոր Արամ Սիմոնյանի գլխավորությամբ այսօր հարգանքի տուրք են մատուցել Մայիսյան հաղթանակների մարտիկների հիշատակին։ Նախ նրանք ծաղիկներ են դրել հայրենական մեծ պատերազմ զոհված համալսարանականների, Արցախյան շարժման ժամանակ զոհված մտավորականների եւ ԵՊՀ ուսանող ազատամարտիկների հուշակարերի մոտ։ Այնուհետեւ այցելել են հաղթանակի զբոսայգի եւ Եռաբլուր։ Այսօր մեր հաղթանակի օրն է եւ մենք մեր երիտասարդները, մեր համալսարանականները եկել են Եռաբլուր, մեր հաղթանակը կիսելու մեր հաղթած սերնդի, մեր հաղթած հայրենիների հետ։ Մայիսի 9-ը հպարտության օր է հայերի համար, ցնցության օր, եւ մենք այսօր գլուխներս բարձրացրած ու հպարտ եկել ենք մեր հարգանքի տուրքը մատուցելու, մեր ոչ թե զոհված, այլ հաղթանակած ազատամարտիկների համար, ովքեր միշտ ապրում են մեր սրտերում։